Դուք էլի ձեր մեկնաբանությունների մեջ այնքան ոչ բան չարած չունեք այս ժողովրդի համար, այս ազգի համար, որ դուք բան չունեք ասելու, որ ժողովուրդ հիշում եք, որ այս ինչ տարին ասել եք, սենց ենք անելու ու արել եք։ Չկա տես բան։ Ինչ խոսք եք տվել, սաղ կործանել եք, ինչ խոսք եք տվել, սաղ ազգին զոհաբերել եք։ Հիմա եկած մի հատ իրավունք ա մնացել արցախայությանը, դա էլ եք ուզում է ժողովրդի ձեռից խլեք։ Հետվերադարձի օրակարգի հետ կապված։ Էս ինչի մասին եք խոսում։ Հələ մի հատ աշխարհը տեսեք, շրջապատը ինչ ա կատարվում։ Հələ մի հատ ղեկավարների տեսեք, այդ ղեկավարներից օրինակ վերցրեք։ Դուք օրինակ ղեկավարներից վերցրեք։ Առավոտից իրիկուն իրար մեջ նախկին, ներկա, անցյալ, նախկին, ներկա, անցյալ, ինչի համար, որովհետև դա ձեզ ձեռ ա տալիս, որովհետև դրանով եք, այդ սուտ թեզերով եք եկել իշխանությանը։ Հիմի շուտ այդ թեզերով էլ ուզում եք նորից էլի վերընտրելու համար սուտ-մուտ բաներ։ Իմ արցախցի լինելս, իմ Արցախս եմ պահանջում։ Ինչ չի հետաքրքրում ներկա, նախկին, անցյալները։ Եղբայրս ա հետաքրքրում անում, որ բանտում ա գտնում մի թուրքի ձեռին։ Ինձ պատասխան տուր։ Կարող եք պատասխան տվեք այն ժողովրդին, որ թողել եք անտեր անտիրական։ Կարող եք պատասխան տվեք այն 5000-ից ավել զոհված ծնողների երեխոց, որ ասում ա, ինչի համար։ Կարող եք գնացեք պատասխան տվեք անհետ կորածներ ծնողների առաջ։ Գնացեք տղայք, գնացեք պատասխան տվեք այն, ում աղետ եք բերել, ում տուն աղետ եք բերել։